Բարի երեկո բոլորին, ոնց եք ժողովուրդ ջան։ Ահ, ես քիչ մը բատ առողջ եմ, բայց հուսամ շատ արագ կլավանամ, բայց չէի կարող լայվ չանել, քանի որ ոնց ես նկատում եմ, տեսնում եմ բոլորը հանգիստ ձեր տեղերում նստած, իսկ քանի որ Նիկոլը եւ Աննան տալու հետ, այսպես ասած, շատ մեծ սեր ունեն, արդեն թուրքը հավեսով մտնում Երևանով, սահմաններով, սենց տեղը տեղին ջիգյարով գնում են։ Եվ այսօր գիտեք ոնց ամբողջ օրը մտածում էի, որ ողջույններս, ողջույններս բոլորիդ։ Եվ այսօր ես ամբողջ օրը մտածում էի, կարողա ասենք Աննան Նիկոլից բաժանվելա, գնացելա ու չկա, որովհետև գիտեք ոնց ես ասել եմ, քանի որ Աննան Նիկոլի ամուսինն է, Նիկոլը Աննայի կինը, հա, ու շատ տարօրինակ է, թե ինչ հանգամանքներում Աննան մեկնեց, ասենք, Մոսկվա, ինչու, որովհետև հիմա ես կասեմ, երևի թե բոլորը շատ լավ տեղյակ եք, որ Հայաստանի քաղաքացին, այսինքն հայաստանցին ունի կապույտ պասպորտ, եւ այդ կապույտ պասպորտով հայաստանցին չի կարող որևիցե մի երկիր գնալ, կան այնտեղ մի քանի կետեր, այդ կետերի հիման վրա կարող է գնալ, այնել Մոսկվան կամ եւ մեկ թեկուս մեկ այլ ուրիշ երկիր թույլ տան գնան, թե չգնան, բայց չգիտես ինչու Աննան հավաքել է իր լնգու լավազներին ու Մոսկվայում, ասենք, մի ուրիշ ձևի իր кайֆերով մանա գալիս, ինքը թքած ունի, որ այսքան զոհերա մարդը տվել իր գլխավորությամբ, այսքան երեխեքի արյուն են թափել, դեռ հազարավոր գերիներ եւ անհետ կորածներ կան, այստեղ ինչի չգիտես ինչի խափում են բոլորին, ասում են այսքան անգամ, բայց ասենք հասկացանք, որ Հայաստանից անհետ կորածների թիվը մոտ 2500 շեմտը, որովհետեւ այդքան մարդիկ են դիմել Արցախում, հա, ռուս խաղաղապահներին, որ այսքան մարդիկ անհետ կորածներ են իրենց հարազատները, դրա համար եմ ես ասում։ Եվ այս տեսակ մտածեցի, որ շատ հնարավոր է, քանի որ ես հոգեկան հիվանդի ընտանիքից ամեն ինչ սпасելի է, եւ շատ հնարավոր է, որ մի օր Աննան կանգնի եւ ասի, որ ես իմ գժից բաժանվել եմ։ Ինչու, որովհետեւ ասենք, չգիտես, ես էլի եմ ասում, ոչ պաշտոնական այց է եղել Աննային Մոսկվա, ոչ մի բան, բայց ինքը իր լնգու լավազներին վերցրել գնացել է, ժողովուրդ, ասենք, ես դա ձեզ վստահ եմ ասում, Աննան թե ինչ кайֆերի մեջ է Մոսկվայում, ռեստորանից թանկարժեք ռեստորան, ամենաթանկարժեք խանութներով աման գալիս ինքը, բայց ինչպես ասում են, ազգ չեմ ասում, հայ ժողովուրդը հանգիստ նստած է իր տեղը։ Դրա համար ես միշտ ասել եմ, որ ինչ անում են, լավ են անում, անկեղծ եմ ասում, ինչ անում են, լավ են անում, հասնում է ժողովրդին, որովհետև Նիկոլի իշխանության օրոք հայի նամուսը, թասիբը, կցեն շան դեմ շունը մոտ չի գնա, որովհետև բացի այն զոհվածների բազմաթիվ ընտանիքների նաև ժողովուրդը, ասենք, գիտես ոնց, ոչ մեկի վեճը չի էլի, թուրքը կգա, չի գնա, այդքան զոհեր Արցախը հանձնեց, կամ են Լենինագանցիկ, Լենինագանցիկ, որ իրանց կջղեն, հա, են Լենինականցով, են Լենինականի նախիրը, Նիկոլի նախիրը, ոչ բոլորը, հա, ասենք են, որ դրած, օ, մեր Նիկոլ, Նիկոլի են, որ ջուջուլն ուտում են, չգիտեմ, ինչ են անում, որտեղից են մտնում, որտեղով են դուրս գալիս։ Հիմա ես ուզում եմ Լեննագանցից մի հարց տալ, հարգելի Լեննագանցիներ, հա, դուք երբևիցե մտածել եք, որ շատ հնարավոր է Լենինականն էլ դառնա սահմանամերձ, քանի որ Չարլեզուներն ասում են, որ Լենինականից կարս պետք է ճանապարհ գցվի։ Դուք դրանից տեղյակ եք, դուք շարունակեք Նիկոլի ջուջուլը ուտել, հալալ լինի ձեզ, քանի որ 3 տարի ես չգիտեմ, ասենք, ինչ է կատարվում, դուք ասես կախվել եք Նիկոլի, Նիկոլի իշխանության համապատասխան տեղերից ու փոք չեք գալիս գրողին, թե ձեր երեխին Նիկոլը չտարավ մսաղացի տակ, չգցեց,
այսքան արյուն չթափվեց, այս եղավ, այն եղավ, կարևորը դուք ձեր մակարոնը ուտում եք, նստած եք, քչորտ ու վաղը սիրուն, որ թուրքը թակես ձեր դուռը, այդ ժամանակ դուք ասեք, վախ, եկել եք, եկեք, որովհետև ես ոնց հասկանում եմ, դուք թուրքի թարմության կարիք եք զգում, իրականում, որը ամոթ է, այս տեսակ նստել եք, դուք ասենք հեռախոսով պայքարում եք, ես էլ եմ ստատուս գրում, բայց ես ասենք գիտեք, որ ձեր նման ասենք ես չեմ նստել տները, լեզուս կապ գցել, ինչը ասենք բան է ես, վախեցնամ, թե ով ինձինչ կասի, հա? Ես որ 3 տարի գոռում էի, ասում էի, որ սա ծրագիր է Նիկոլն եկելա, հողերը տալու, վերջի հայոյանքներն էի դուք ինձ տալիս էս անում, են անում, ա հիմա ես նստած բոլորիդ վրա ծիծաղում եմ, բոլորիդ վրա ես ծիծաղում եմ, որովհետև հիմա էլ վախից կուչ եք գալիս, դուք ինքան թասիպ չունեք, գրողին թող թուրքը գա մեզ դոմփի, կարևորը նախկինները հետ չեն գա, որովհետև ոնց ասեմ ձեզ էլի, ես էլի եմ ասում, հայի թասիբը կորելա, ես ամաչում եմ, անկեղծ եմ ասում, ես ամաչում եմ, եվ թե Մոսկվայում քայլելիս, եվ թե Հայաստանում քայլելիս լինեմ, եվ թե մեկնեմ Եվրոպա քայլեմ, ես իրականում եմ ասում, ես կամաչեմ, ու ոնց է դու գետինը չեք մտնում, ես ասում եմ, շատ հնարավոր է, որ ասենք հեսա աննան ձեզ են ոնց է հավերին, որ կուտ են տալի, դե տեսակ ձեզ են, չէ կուտ տալիս, այդ կուտը, որ հեսա տա, շատ հնարավոր է, որ իրանք մի սցենար կազմակերպեն, որ ծիպը աննան շիզոից բաժանվել է, ինչու, որովհետև դուք դրան էլ կհավատակ, ուրիշ ոչինչ չկա ասելու, այսքանը դնեմ մի կողմ, հա, ավելացնեմ, որ ես սպասում եմ, շատ հնարավոր է, որովհետև իրականում շատ հնարավոր է, որ աննան կանգնի, ասի ես Նիկոլից բաժանվել եմ, ես իրենցից ամեն ինչ սպասում եմ, եթե իրանք կարան մոտ 7-8000 երեխու գլուխ ուտեն մինչև 10000, իրանք թքած ունենան գերիների վրա, նաև կասի ես բաժանվել եմ Նիկոլից, որովհետև աննան արդեն միլիարդա տրտիկինա, ինքը ղժում է ձեր վրա, իսկ դուք երկան թասիպ չունեք, եթե զինվորի արյունը դուք 10 միլիոնով եք չապում, ապա ես ինչ ասեմ ձեզ, դրա մարել էլ արդեն անկեղծ եմ ասում, ինձ հետաքրքիր չի, թուրքը կմտնի Երևան, չի մտնի Երևան, արդեն հավատացեք, ինձ հետաքրքիր չի, որովհետև ասենք նստել եք փիսիկի նման, փիսիկի ու անթասիբի նման, Facebook-ով եք պայքարում, ես էլ ասելու ոչինչ չունեմ, իսկ քանի որ արդեն ես լայվ եմ մտել, անդրադառնամ Ջահանգիրյանին, այսօր երևի թե բոլորդ լսեցիք, որ Ջահանգիրյան Գագիկը, Լևոնի շունիկը, որը իր ժամանակով էլ, հա, ռազմականի ոստիկանապետ լինելով, այնքան երեխեք է գլուխակերել, այնքան դուք նորից ողջունում եք Գագիկ Ջանգիրյանին, ու այսօր այդ խփնվածը հելավ կանգնավ, ասեց, բա մոնումենտում այն տեսակ տներ կան, որ իմ տունը գոմա, իդեպ ես ձեզ ասեմ, ես ողջունում եմ ձեր խոսքը, պարոն Ջանգիրյան, որովհետև գոմում ապրում են անասունները, եթե դուք անասուն եք, այդ գոմը ձեզ բավական է, հիմա անցնեմ երկրորդ էտապին, Լևոն Շիրինյան, կա մի փսլինք, քորրի ակնոսներով, այն որ մի ոտքը գերեզմանա, մի ոտքը չգիտեմ ում ծոսնա, ես քեզ կասեմ, ամբողջ ազգի, ես էստեղ չեմ ասում Նիկոլի նախիրի, ես չեմ ասում ժողովրդի, որովհետև մենք ժողովուրդ չունենք, մենք ունենք նախիր և ունենք ազգ, ազգ ունենք, ես ուզում եմ Լևոն Շիրինյանին ասել, որ դու փսլինք, այն որ քո մի ոտքը գերեզմաններն է, մի ոտքը չգիտեմ որ գրող ու ծոցն է, ուրեմն եթե դու անվանում ես հայը ավելի լավ է լինի թուրքի շուն, քանց թե լինի ռուսի ագենտ, հիմա ես քեզ ասեմ, այ մոլախոտ փթիր, գերեզմանդ, ես հուսամ, ոնց ասեմ, մի գեղեցիկ օր ձեր նմանների գերեզմանները կպղծեն, դուք ձեր դատաստանը ստանալու եք, ես հուսով եմ, որ Շիրինյանը ունի թուլեք, թորներ, որոնք թուրքիս ծնվածներ են, հա, թուրքի արյունը իրանց մեջ ներարկած, ոնց ասեմ, փսլինք, լսի,
թուրքի շուն կարա դառնաս, կարաս դառնաս դու։ Քո երեխեքը, քո թուլեքը, քո կնիկը, կնգատ, եթե հարս ունես, աղջիկ ունես, աղջիկ թորներ ունես, տղա թորներ ունես, կարաս են էքերը, որ կան քո ընտանիքում, տանես թուրքին, ոնց ասեմ, այսինքն ամբողջ Ադրբեջանը Թուրքիայով հանդերձ, քո տան իքական անդամներին այն օրը գցի, որ ոնց ասեմ, էշին տեսնեն քերրի կանչեն։ Թուրքի լամուկ, դու ինչ իրավունքով ես ասում, արա։ Դու Ռուսաստան հետ չես գրացել, այ թուրքի ագենտ։ Կարամ ասեմ այդ քո խոսքերից, որ մի թուրքի ագենտ էլ են մարիխուանայի հետ, միասին դու ես հայվան։ Հիմա լսվում ա։ Կամո ջան, լսվում ա ձայնս, այստեղ գրել եք ձայնը չի լսվում։ Դուք հասկանում եք ժողովուրդ։ Ասում ա լավ ա բանը հայը լինի թուրքի շուն, քանս թե լինի ռուսի ագենտ։ Ես ոնց ասեմ, ես իմ խոսքը ասեցի, ես այսօր ես այդ Շիրինյանին ասեցի, որ դու օգտագործված, ոնց ասեմ, պարսիկի, ադրբեջանցու, թուրքի պրեզերվատիվ ես, որովհետև դու, ոնց ասեմ, դու փսլինք ես եւ դու հայ ազգի այն ամենալավ տեղերը կերել ես։ Դե հիմա որտեղ դու քոնը կասես, այն որ այնտեղ ես իմը կասեմ, որովհետև քոնը ման պիղծերը, քոնը ման տականքները, քոնը ման սրփապիղծ անասունները, որ վրայիցը տեի Շիրինյան մեռելի հոտ ա գալիս, այ խիար, ու քեզ էլ կանչում են հարցազրույցի, ժողովուրդ, ասեն գիտեք ոնց, որևիցե մեկը կարա ինձ մեղադրի, ասի, որ ես ինչի եմ այս լեքսիկոնով խոսում, շատերն են ասում, ինչու, հենց այս սրա համար եմ ես խոսում, լավ եմ անում, հարցեր կա, նման փսլինքների վերաբերյալ պիտի ես տեսակ խոսես։ Իդեպ ձեզ ասեմ, որ շարունակվում ա դեռ իմ նկարները տարածվել, ես ասեմ, ժողովուրդ ջան, ես ամեն ինչ տեսնում եմ, նախ ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ ուղարկում եք ինձ, ես ձեզ ասեմ, ոնց ասեմ, мне уже плевать, честное слово, мне это не интересно, անկեղծ եմ ասում, ինձ հետաքրքիր չի, իմ նկարները տարածում են, վիդեոներ են սարքում, TikTok են գցում, այս են անում, են անում, պատկերացրեք, իրանք իմ PR-ը այնքան լավ են անում, այնքան ջիգյարով են անում, ինչ ուզում են ասեն, բայց համենայն դեպս լավ իմացեք, որ Արիանան այն մարդն է, որ շատ արագ ֆիքսել է, ես անցած անգամ եմ ասել, որ ընդդիմադիր դաշտից կան, որոնց դեռ հետույքին ես սենց սիրուն կշոյեմ, կան մի քանի լնգու լավազներ, փողով հայրենասերներ, դրանցից են, դե Նիկոլի ֆեյքերի վրա էլ ես թքած ունեմ, թող այնքան դուխ ունենան, այնքան թասիբ ունենան, որ իրանց էջով անեն, ոչ թե ֆեյքերի շնորհիվ, իսկ ֆեյքեր բացելը դուք երևի թե արդեն ականատես եք եղել, որ ես շատ սիրուն ձևի, ասենք գործ տվող աղջիկ չեմ էլի, որ գնամ այն էլ էստեղի չեղած ոստիկանություն կամ ազգային անվտանգություն, մի հատ թղթի վրա գրեմ, ասեմ գտեք, ոչ, ես շատ լավ գտել եմ, ես գիտեմ ովքեր են, շատ շուտով ձայնը կլսեք, եւ այդ ընդդիմադիր դաշտի փթիրների մի քանի հոգին կան, հա, եւ ասենք Նիկոլի ֆեյքերի, իրենց վերջը շատ ցավոտ է լինելու, իդեպ ասեմ իմանաք։ Ահ, ես էլ երևի թե չունեմ ոչինչ ասելու, ես ասեցի այն, ինչ որ ուզում էի ես ասեի, Լևոն Շիրինյանին իր տեղը ցույց տվեցի, Ջանգիրյանը, որ արտահայտել էր իմ տունը գոմը, ապա գոմում ապրում են անասունները, ինքը իր լավ տեղը գտելա, ասեցի, որ շատ հնարավոր է, որ դուք շատ շուտով լսեք, որ Աննան հայտարարի ես իմ շիզոֆրենիկ ամուսնուց բաժանվել եմ, դա էլ ասեցի, էլ ինչ եմ մնում ասեմ, մնում ա բոլորդ ինձ մաղթեք առողջություն, ես շատ շուտ ապաքինվեմ ու ինչպես ասում են, լավ ա լինելու, ես կուզեմ, որ ընդդիմադիր դաշտը մի քիչ աշխույժ լինի,
հասկանանք մենք մեր երկրում ընդիմադիր դաշտ ունենք, թե չունենք, թե ինչի են նստած սպասում, ես բացարձակապես չեմ հասկանում։ Խնդրում եմ ինձանից մի նեղացեք, հա, թող ընդիմադիր դաշտի իմ ընկերներն էլ ինձանից որևիցե մեկը չնեղանա, որովհետև ես ոչ մեկի կողմից ոչ մի գործողություն ես ինքս չեմ տեսնում։ Իսկ այստեղ հարցը վերաբերվում է մեր երկրին, մենք հայրենիք ենք կորցնում, իսկ ես տեսակ լուր նստելով հարցին ոչ մի լուծում չի տարվում։ Այսքան է երևի, թե ավելացնելու ոչինչ չունեմ, չեմ ուզում էլ ոչինչ ասել, որովհետև այդքան ներվ չկա, հավես չկա։ Ես ուզում եմ ասել, որ սթափվեք, պարզապես սթափվեք, ամոթ է, ամբողջ աշխարը մեր վրա ծիծաղում է, համենայն դեպս ին վրա չեն կարող ծիծաղել, որովհետև ես ի սկզբանե 3 տարի առաջ առաջիններից էի, որ ես գոռում էի Նիկոլը եկելա հողերը հանձնելու, իսկ դուք ոչ ոք չհավատացիք, պարզապես չհավատացիք։ Հա, մեկ էլ ի դեպ, ես ուզում եմ մի բան ասել, ես այսօր իմացա, որ Վովա Գասպարյանին տեղափոխել են հիվանդանոց, հա, ու այնտեղ կոմենտներն եմ կարդում, կայքերի տակի գրված, ինչ ասեմ, հայը միշտ եղել է դավաճան, հայը միշտ եղել է ստոր, դրա համար էլ երևի թե Նիկոլը միշտ իրեն համեմատում է պապ թագավորի հետ, բայց այդ դավաճան հողատու Նիկոլին հուշեք մեկը, որ պապ թագավորը եղել է գոմիկ, այդքան գոմիկ թագավորներին մի հիշի Նիկոլ, պապ թագավորը եղել է եկեղեցուն դեմ, որին դու ես ստորաբար այդ քայլը անում, ու կոնման հողատու դավաճան։ Այնպես որ ես շատ եմ ուզում, որպիսի մեր ազգի մեջ մի Սողոմոն առաջ գա, եւ հուսամ այդ Սողոմոնը չի ուշանա։ Իրականում ես սպասում եմ, եւ ես սպասում եմ այն տղամարդուն, ով շուտով կլինի մեր երկրի ղեկավարը, ու հավատացած ղեկ ամեն բան կլինի, որովհետև մեր երկրին շատ շուտով նոր վարչապետ, նոր ուժ է գալու, իսկ թե ով է գալու, ժամանակը արդեն ցույց կտա։ Իսկ որ Նիկոլենք մտածում են կամ այդ իր կապիկները 88 հոգանոց դեպուտանկաները, հա, օբշի աղջիկ տղա իրանց այդ գոմիկի թայֆով, սրանցով, նրանցով, հավատացեք, բոլորը պատժվելու են, բայց ես ուզում եմ, որ դուք սթափվեք, ժողովուրդ, իրականում իմ ազգը այս տեսակ չէր, իմ ազգը թասիբի մեռած ազգ էր, իմ ազգը չէր ուրախանում, ով հիվանդանոց է անկնում, իմ ազգը չէր ուրախանում, ով մահանում է, իմ ազգը հայոյան կնոջ չէր անում, իմ ազգը այդ չէր, բայց Նիկոլը, հա, մեկ էլ, սպասեք, ես այլ ասեմ, Նիկոլը ու են կապիկը սուպերմաման, ի դեպ այդ սուպերմաման չեկավ դեռ արձակուրդից, այդ ղա կարող է մեռել ես, եթե մեռել ես, գնա մի հատ քո բոյին բեղերով դագաղ սարքեմ, բերեմ տամ քեզ, որովհետև տականքի ծնունդ, ամբողջ քաղաքը ասում են սառույց, խայտառակ վիճակը, հայվան, դու հիմա քաղաքապետ ես, թե քաղաքափեդ ես, քաղաքափեդերի հետույքը գիտես ինչ են անում, ինչքան սառույց կա, կարող է մի օր այս մարդկանց, ոնց ասեմ, համբերությունը լցվի, այդ սառույցները քո այդ համապատասխան հետույքը մտցնեն, դու հասկանում ես, շատ սկսեցի ինչ որ ասել, համապատասխան, որով հիվանդեմ, ներող եղեք, ժողովուրդ, իրականում չեմ կարողանում ջիգյարով լայվ անեմ, որովհետև շատ դժվար եմ խոսում, ոտ, թող վեքեր ուրախանամ, որ ես հիվանդեմ, բայց շատ շուտ կարողջանամ օրեր անց ու շատ լավ լինելու, 100%-ով ես ինքս եմ կոչ անելու, որպեսզի բոլորս դուրս գանք մեկ մարդու նման, ոչ թե քայլիարթ անենք, այլ Նիկոլի ականջից բռնենք կառավարության շենքից, վռնդենք դուրս, եւ ինքներս մենք մեր ձեռքով տանենք ԱԱՑ-ի պատվալ։ Հուսամ ամեն բան լավ կլինի, չգիտեմ, ես ուզում եմ բոլորդ առողջ լինեք, լավ լինեք, սիրեք միմյանց, ժողովուրդ, որովհետեւ մենք այսօր կանք վաղը
մենք չկանք եւ մեզ հետ մենք ինչ ենք տանելու 4 հատ փայտ դրա համար այնպես անենք որ աստված մեզ ընդունի չի կարելի այդքան չար եւ հայրենիքի նկատմամբ այդքան անտարբեր լինել վաղը մյուս օրը ձեր երեխաները թքելու են ձեր ճակատին որ հայրենիքը կորցնում ենք իսկ դուք թուրքի թարմության կարիք եք զգում ամոթա վերջապես պետքա սթափվել շնորհակալ եմ շատ շնորհակալ եմ բոլորիդ Բոլորից շատ սիրում եմ, բայց ես Սորոսի կապիկ Դավիթ Սանասարյանը չեմ։ Ես Արիանաս, ես էլի եմ ասում, ես ձեզ շատ սիրում եմ։ Միշտ լավ մնացեք, լավ կացեք։